Ուրեմն մենք այսօր ստեղ հավաքվել ենք ծնողներով, մեր հարցի վերաբերյալ, քանի որ այսօր շատ լիքը տարբեր բաներ ենք իմացել, որոնք որ շատ մեծ խնդիրներ կարող առաջացնի մեր երեխեքի հետ կապված։ Այսինքն այստեղ հավաքվածներ են ժողովուրդ ջան, ծնողները, ովքեր որ կորցրել են այս պատերազմում, այսպես ասած պատերազմում, ճակերտավոր, սպանդում կորցրել են իրենց ամենահարազատներին եւ լիքը ծնողներ կան, որոնք որ մինչեւ առեսօր չգիտեն իրանց երեխեքի գտնվելու վայրը, իրանց երեխեքի կարգավիճակը, ինչ կարգավիճակում են գտնվում, դա ասենք կարճ համառոտ ասեցի այսօրվա մեր ստեի բովանդակը հավաքվելու նպատակը, բայց ես ուզում եմ հիմա մի հատ մի հատ բան ասեմ, կոնկրետ կապված էս մեր ազգային ժողովի կոչեցյալ ազգային ժողովի այս հայտարարած իրադրությունները, որոնք որ այսօր ինչ է 8-րդ այս գումարումա ինչ են կոչվում սրանք էսի հավաքվել են առաջի օրվանից սկսել են իրար մեկը ես եմ դու չես հին եմ թազն եմ նորն եմ կապուտ եմ կարմիր եմ չգիտեմ ես իրանց խաղերն են տալի այս վերջի օրերը արդեն սկսեցին մարդիկ իրանց մարդաբոյերով զբաղվել ես ուզում եմ ասեմ ձեզի ժողովուրդ ջան հիմա կապացուցեմ այդ իմ մտածելն է ու մի քանի ծնողների որոնք որ այդ օրը ներկայանել են ամեն ինչի Ուրեմն խոսքս վերաբերվում է նրան, որ այս մեր այսօրվա ստեի կառավարությունը չէ, ազգային բիսեդի ժողովուրդը սաղն է մի թայֆ է, սենց ասա, ժողովրդի լեզվով, սաղն է, որտև այսօր վերջի ընտրություններից հետո ինչ մնացին 3 խմբակցություն, այսինքն մնացին պատիվ ունեմ, չէ, կոչվում պամոյնում, պատիվ ունեմ Հայաստան, մեկ էլ այդ ՔՊ, այսօր սենց Էսի շատ դիշովի սցենարով, շատ դիշովի ներկայացում է, որ ինչ-որ այսօր իրանք անում են, խի, սա որտև իրանք խի եմ ասում, իրանք սաղն են մի խումբ են, հիմա սենց մի բան եմ ուզում սաղիդ հիշացնեմ, հիշում եք մամելի ուշոնկեքը, սաղ լրատվամիջոցներով, սաղ համացանցով, ես ինչքան տևական ժամանակ էդ էր սաղ ֆռում, թե սենց, ուրեմն ես ձեզի հիմա մի հատ բան եմ հայտում, որ այսքան վաղ չեմ հայտնում, բայց հիմա ասում եմ, ես էսի ասել էի կանեմ իմ էջով, բայց չէ, այսօր ես սենց այստեղից կառավարության շենքի դեմից Պերամոյեվին ասում եմ, հունվարի 21-ին կամ 24-ին չեմ կարող հիմա տոշնի օրը մտաբերեմ, բայց չոյևից է, հարցը այդ օրը չի, Արիաննան լայվ արեց պրյամոյ ու ասեց, որ Ստեփանակերտում X տեղում գտնվում են մեր հայ երեխեքի մարմինները։ Մենք այդ ժամանակ Ստեփանակերտում էինք ու մենք շատ զարմացանք այդ ոնց էլա, որ մենք ընդեղ մեր քթի տակ երեխա են պահում, մենք տեղյակ չենք։ Իր հետ կապնվել ենք, ինքը մեզի ասել է կոնկրետ որտե անգամ դաժե ասել է թե դա MÇS-ի պահեսներն է, բայց դա մենք ճշտել ենք, որ դա MÇS-ի պահեսները չի։ Իր ասած հասցեով, իր ասած տեղով մենք մոտեցել ենք այդ շենքի։ Եթե այդ մարդիկ տրամադրված էին, որ պետքա մենք հլնենք, ջարդենք, փշրենք, եսի ինչեր անենք, չէ, բնավ։ Մենք հավաքվել ենք, այդ շենքը լրիվ սենց կոպիտ ասած ցեպիտ ենք տվել կռուգավոյ, որ ոչ մեկ չհելնի, չմտնի, մինչև Ազանգել ենք 1-2, կանչել ենք նարյատ, որ ասել եմ արեք, ստեղ հայտարարություն կա, մարդիկ ասում են, որ այս շենքում պահվում են մեր երեխեքի մարմինները եւ հոտը տարածված է, հոտ չի էլ, բացարձակ հոտ չի էլ, մենք ընդ ենք էլ Արմենն էլ հետ սա եղել ու շատ ծնողներ, հոտ չի էլ ու մենք ստիպել ենք, որ այդ պահեստը բացվի։ Ասում եմ շեշտում, դա եղել է Արտուր Աղաբեկյանի կարի ֆաբրիկայի պահեստները։ Արդեն հասկանում եք, չէ, Արտուր Աղաբեկյանը որ թևից է, ում թևից է եւ այլ, նախկին պաշտպանության փոխնախարար։ Ու մենք հայտնաբերել ենք այդ պահեստներում հետեւյալ բաները. բազմաթիվ ռացիաներ, բազմաթիվ նաշնոյի վիզենյաներ, զրահաբաճկոններ, համազգեստներ եւ լիքը օգնություն եկած այլ իրեր, որոնց վրա անգամ արկղների վրա նշված են հաղթելու են լոգոն։ Իսկ այդ գրությունը ու այդ ամեն ինչը պլյուս այն դվիժոկներ, թափթազա դվիժոկներ, մի քանի հատ, մի հատ չէ։ Կարմիր խաչի ուղարկած օգնություններ,
Ոբշեմ շատ բաներ, որոնք որ պետք է այդ պահին չլինեին այնտեղ, որոնք որ պետք է լինեին, հələ բացի նկարեմ մեծացրա, պլյուս են որ խրամատի մեջից են որ բինոկլա ինչ ասենց որ երկու ճակատով են երկու կոտոշով հելնում է դրանից թափթազա կարոտքի մեջ ու այդ ամեն ինչը Ժողովուրդ ջան հայտնաբերվում է Արտուր Աղաբեկյանի պահեստներից այդ մասին անմիջապես նույն վարքյանին տեղեկացնում են վարչապետին որ սենց տեղում սենց բաներ ենք հայտնաբերել այս այդ նկարներից մեր կողմից բինոկլներն է այս ռացիաներն է այս ռացիաներն է այս ամեն ինչի կարիքը պատերազմի ժամանակ ունեցել են մեր զինվորները սրանց կարիքը Էսի Արտուր Աղաբեկյանին անձնական իրան ուղարկած այդ ամեն ինչն է մի րոպե էսի դվիժոկներն է բոլորովին նոր արկղների մեջ մի քանի հատ այս ամեն ինչը գտնվել է Արտուր Աղաբեկյանի պահ նայեք կարմիր խաչի կարոտկեքով օգնությունները ես եմ բռնել ուրեմն այստեղ էլ ինչ կար ուրեմն ուղղակի ստե վիդեոներ կա մեջը վիդեոներ կա որոնց մեջ նաև հայոյանք է հնչում ճիշտ ասած չեմ ուզում այդ հայոյանքները դուք լսեք ասենց միացնեմ առանց ձենի նայեք ինչքան ապրանք կա այս պահեստներում Ժողովուրդ ջան ու դուք ինքներդ համոզվեք այս ամեն ինչի ինչ գործ ուներ Արտուր Աղաբեկյանի պահեստում հիմա եթե վարչապետը նույն վարքյանից իմացել է ասում եմ նույն վարքյանից մեր ծնողներից Իսախանյան Գագոն տեղն ու տեղը տեից կապնվել է վարչապետին ասել է որ Արտուր Աղաբեկյանի պահեստներից այսքան բան ենք հայտնաբերել քննիչներ են հրավիրել նկարել են բան ֆիքսել են այս կոմերցիոն քրճական գործում անցել է միաժամանակ մենք հարցրել ենք ինչ եղավ այդ գործը մեզ ասել են ամեն ինչ օրինական է այդ ինչի մանվելի տուշոնկեքը ղժմ ճվմեիք Արտուր Աղաբեկյանի այսքան էլացը որ պետք է բանակում լի չկարողա ինչի չասեց պարոն վարչապետը մեկը ինչի չասեց Արտուր Աղաբեկյանը Սաբրանքը քեզի որդից ինչ գործ ուներ քո պահեստում խի ծածկեցին այդ ամեն ինչը խի փագեցին խի կոծկեցին ոչ մի հատ լրատվամիջոցով չհայտնեցին ոչ մի արձագանք չելավ ով կարա դրա բացատրությունը տա ես տևլի ունեմ ախպեր իմս մի քիչ ավելի ուրիշ է հեսա մի վարքան հեսա մի երկու հատ էլ կգտնեմ ձեզի ցույց կտամ մի վարքան մենակ հեսա քանի որ ես հեղախոսը շատ կա տարբեր տեսակի բաներ ես մի անգամից սաղ չեմ ասելու հա քիչ այդ համազգեստները այսօր ես դրանից հետո ես մեր երեխեքին չի հասել ուզում ենք իմանանք ինչի համար պատերազմի ժամանակ ժողովուրդը ուղարկել են այդ ամեն ինչը ինչի չի հասել ով կարա այդ հարցին պատասխանել ընդամենը այդքան բան եթե վարչապետն էլ նույն պահին տեղյակ է եղել մեր ծնողներից նորից կրկնում ենք Իսախանյան Գագիկը տեղյակ է պահել վարչապետին մեր ներկայությամբ հեռախոսով զանգել անմիջապես զեկուցել է մինչև այսօր ոչ մի տեսակի արձագանք չկա նորից ծածկա դմփոց է գնում նորից մեկը մյուսի պոչը չի ուզում տրորած լինի որովհետև բոլորի տակը կեղտ կա նայ ցույց տուստե արկղներով մոռացա նաև շեշտեմ արկղներով դեղորայք որոնց վրա գրածել է Ջաբրայիլ խոսքի 20 հոգու 20 հոգու դեղորայքը Ջաբրայիլի համար նախատեսված այդ դեղորայքը եղել է այդ պահեստում ինչ գործ ուներ պահեստում դեղորայքը դա մեկ ու սենց շատ բաներ հիմա սենց Էսի Արտուր Աղաբեկյանի պապանը պահեստ եկել է ինքն է բացել ղժղժեքը դրել է թե սենց թե սա մերն է էսի նայեք այստեղ համազգեստներ են այդ են դեպքում երբ որ մեր երեխեքը այդ վաղ տեղել են ցնցոտիներով ճղճղված շորերով առանց շևրոնների առանց գլխակի կանկարդների բայց դեռ այդ ամեն ինչից ինչ շեշտում եմ մեշոկներով ա եղել կարոպկեքով ա եղել ու չգիտես խիստեղ ա եղել այստեղ եղել են էքսպորտ գնացող սիգարետներ որոնք եղել են հայկական արտադրության բայց որեն ոչ մի հայերեն տար չի եղել պարսկական տարեր այլ վրեն գրած է սա է սիգարետներն այ ժողովուրդ ջան այս սիգարետները այսպես արկղներով եղել է այս պահեստներում ինչ գործ ուներ կոդը ուշադիր նայել մեր 485 կոդը Հայաստանի կոդը էս ստե
էլի ինչ ցույց տամ ձեզի։ Էս էլ այդ պահեստապետներից մեկն ասես ուլի հայացքով, որ ստեղ էլի կա։ Էսի որն է։ Էսի չէ ենքատի պահեստն է։ Էսի նայեք։ Հիմա այստեղ նայեք, տեսեք արկղներով ինչքան համազգեստ կա, մեշոպներով համազգեստ է, զինվորական։ Այս ամեն ինչը եղել է իր մոտ։ Այդ վաղ մեր երեխեքներն են ասում քրչոտ, ճղճղված շորերով։ Խի։ Այսինքն մարդկանց վարչապետն է, չէ, եթե չեմ սխալվում, դիմում էր ասում էր ովքեր ունեն համազգեստներ, ովքեր ունեն, չգիտեմ ինչեր, թող իրանց հետ վերցնեն պատերազմ գնալուց։ Բայց եթե սա ամեն ինչը կար, ինչեր վարչապետը այդ հրապարակում այդ ամեն ինչը, կամ եթե սա ամեն ինչը գտել էր, ինչի նա չասեցին, ինչի ձեն չանեցին, ասեմ խի, որ ժողովրդով խոսք է, ասում ասում շունը շանթած չի գցում։ Այդ դրա համար, այս հենց այն ապացույցն է, որ իրանք սաղներ, մի թայֆ են ու մի գործի հիմար են աշխատում, ուրիշ ոչ մի բանի հիմար։ Այս մարդիկ ունեն իրանց նպատակները, որ ամեն գնով պետք է իրանց նպատակներին հասնեն։ Խնդրեմ նայեք, տեսեք այս արկղներով, սա օգնություն է ուղարկած, սա օգնություններն է, որոնք գտնվել են դեր։ Բախի չեն չէի կանում։ Ում եք սպասում, ինչի եք սպասում։ Դե կարաք սրա բացատրություն տվեք։ Պարոն ազգային դիսետի ներկայացուցիչներ, նստել եք իրար վրա շիշ եք շպրտում։ Ասում են ազգային ժողովի դռների դեմը գրած արդեն մուտքը շշերով միայն, հա։ Այսօր ոչ մեկը մի հատ երեխու հարցով չեք զբաղվում։ Այսօր մեր երեխեքի ձեր համար հեչ, ոնց որ պատերազմի բախտեր մեր երեխեքը ձեր համար հեչ, որ տարակ մսաղացի բերան կոտորի։ Անենց ինչ է ռացիաները նայ կարոպիկով։ Կոնկրետ իմ երեխու վաշտը, կապի դասակը հայտնվել է շրջափակման մեջ զուտ պատճառով, որ չեն ունեցել կապի միջոց։ Այսինքն մեր երեխեքը կապի միջոց չեն ունեցել, հեռախոսով ինձ են զանգել, որ ես իրանց ուղղություն տամ կամ օգնեմ, որ ուղղության վրա փախնեն, բայց այս մարդիկ ստեղ ռացիաները դժշարած ու ոչ մի բան չեն արել։ Ահա, պահել են։ Ինչի մարեք պահել, զրահաբաշխոնները խեք պահել։ Այդ երեխեքը մեռնում էին դեմի օրերը առանց զրահաբաշխոն ունենալու։ Չենք պահել։ Այսքանը ձեզի իգիտություն, սիրելի հայ ժողովուրդ, այդ որ ես ձեզի անդադ ասում եմ, ձեզի կոչ եմ անում միաբանվելու, որ սկսեք հասկանալ, որ իմ ամեն ելույթից հետո չասեք, չգիտեմ, Ռոբի մարդ, Նիկոլի մարդ, նորից եմ շեշտում բոլորիդ համար, սաղն են իմ համար մի հարթակի վրա են, բոլորն են իրանք իմ համար մեկ են, թե հները, թե նորերը, ես ոչ հներին եմ ասում բարիքյալա, նրանք իրանց փայով են ես երգիրը քանդել, սրանք էլ իրանց փայով, ամեն մեկը իրա փայով քանդում է, ու շարունակում է երգիրը կործանվելու, իսկ մենք այս ամեն ինչը ուզում ենք ձեր ուղեղին հասցնենք, շատ ներողություն ես մի քիչ կոպիտ կարող անչի, բայց իրականություն եմ ասում եմ, ես ուզում եմ ձեր իմ խոսքը ու այս մեր բոլոր ծնողների խոսքը, ոչ միայն այս մեր սաղ հավաքված ծնողների խոսքը, հայ ժողովուրդ, իմ ժողովուրդ, ձեզի հասցնենք, որ դուք հասկանաք, որ այս ցավը մենակ մերը չի, ու մեր նպատակը, որ այս ցավն ու դարդը ձեր տունն չմտնի։ Մենք դրա համար ենք պայքարում, համ մեր երեխեքի համար, համ վաղվա ձեր երեխեքի համար, որոնց դուք պետք է ուղարկեք այսօր բանակ, որ այսօր դեռ մինչև այսօր բանակը ունի կորուստներ, այսօր բանակում զինվորներ են զոհվում։ Այսօր այս ամեն ինչ ազգային ժողովում սարքում են այս կռիվ դավինչի համար, որ ժողովրդին շեղեն այսօրվա իրավիճակից, որ այսօր Ղափան Գորիս ճանապարհը փակում թուրքը, իրանք ստե իրար շշով են խփում։ Այսինքն ժողովրդին թեմայից շեղում են իրական վիճակը, որ ժողովուրդը սկսի չհասկանալ, շեղվի, բարի ալենայք ազգային ժողովում տվին իրար, ընդ հետո էլան բրոզի ասեցին Всё, այդ արդեն ինչ որ խոսակցություններ է թվում, որ լրագրողներ չեն թողելու ներս, ճիշտ եմ ասում, այսինքն ի՞նչ է նշանակում, այս ազգը ընտրի ձեզ, հետո դուք դռները փակեք ներս, լրագրող չթողեք, ոչ մեկ չլուսաբանի, մարդիկ չիմանան ձեր մոտ ինչ է կատարվում, դուք էլ այդ իրեք ֆրակցիայով ինչ ուզեք անեք, շիլնի տենց, հասկացաք այս ժողովրդի մեծ մասին արդեն լրիվ զոմբիացրել եք, բայց ոչինչ, մարդ են, ուղեղ ունեն, մի օր խոդի կընկնի կաշխատեն, հույսով եմ կլնի, դրա համար խոսքը ձեզ է դիմում, ժողովուրդ ջան, հներ նորեր մի արեք, սիպտակ ու սև մի արեք, այդ ոչ մի բանը մի արեք, մտածեք ձեր սեփական ուղեղով
ձեր որոշումները արեք ձեր խղճի թելադրանքով, ոչ մի ձևով ուրիշ մի շարժում։ Այդքան բան կասեմ ձեզի, այսքան բանը տվեցի, սպասում եմ հետագա արձագանքների, անգամ շուտ մոռացան, որ նոյեմբերի 23-ին հրադադարից հետո նոյեմբերի 23-ին Ղարախանյան Հարութիկը զանգում է Անտառից, իր տեղն ասում է, այդ երեխու զանգից հետո անմիջապես տեղյակ է լինում Փաշինյան Նիկոլը, մի անգամից, ուղիղ 10 րոպե հետո տեղյակ է լինում Պաշտպանության բանակը, նախարարը տեղյակ է լինում, ՊՆ նախարարը, բոլորը տեղյակ են լինում։ Այդ երեխու զանգից հետո երեխեն ասում է, որ մենք 7 հոգի ենք ներկա պահին, 15 հոգի էլ մի քիչ մեզնից այն կողմ են գտնվում։ Այդ երեխու զանգից հետո 30-ից ավել թարմ խփած հակառակորդը մեզ մարմին տվեց երեխեքի, թարմ խփած, կոնտրոլնի, երեխեքին գլխից խփել էին։ Անկամ այդ ժամանակ ծամինք դրինք բերանները, որ կուլ տան, էդ էլ չարին։ Իրանք շատ շուտ մոռացան այդ երեխեքի արունը, որովհետև իրանց երեխեքը չեն ընդեղ եղել, իրանց երեխեքին չեն կտրտել, իրանք այդ ցավը չեն հասկանում։ Այդ ցավը հասկանում է մենակ որդեկորուս ծնողը։ Այ երբ որ իրանց երեխեքին էլ կտրտած իրանց տային, իրանք էլ մեր նման սենց վրդովված կլինեին, սենց գլուխները կորցրած կլինեին։ Իրանք շատ շուտ են այդ ամեն ինչը, Արսեն ջան, մոռանում։ Դեկտեմբերի 8-ից բերված մարմինը, շեշտում եմ, դեկտեմբերի 8-ից բերված մարմինը տվել են մեզի 4 օր առաջ։ Այսինքն այդ մարմնի վրա փափուկ հյուսվածքներ ա եղել։ Ցանկացած մարմին, մահացած մարմին, անգամ սառնարանային պայմաններում ինքը քայքայման process-ի մեջ է։ Այսինքն այդ օրը այս երեխու մարմինը, որ մենք նայում ենք, ու պատկերացնում ենք 8 ամիս առաջ այդ երեխու մարմինը ինչ տեսքա ունեցա։ Շատ հնարավոր է, ես փորձագետ չեմ, բայց ես մտածում եմ, կարող է այդ երեխու տեսքիներ, որ կարելիներ իրան դաժե բաց դագաղով թաղել, բայց նպատակը ինչ է մեր երեխեքին պահում, թսնում, նոր տալի մեզի։ Այդ ինչի սրա մասին ոչ մեկ չի խոսում։ Ինչի այսօրվա այս խնդիրների մասին, այս կարևոր խնդիրների մասին ոչ մեկ չի խոսում։ Մենակ մենք ենք խոսում, մենք էլ դառնում ենք վատամար, այս ազնը մեզ է քլնգում աչու ձախ։ Էլ ծարքին թուրքի շպիոն, ասենք հլը մի վարքան այս նկարներ ցույց տամ, այս մարդուն էլ մի հատ տեսեք, ժողովուրդ ջան, որ խնդրում եմ ձեզ, որ այս մարդուն չթողեք ձեր օջախներ, քանի որ այս մարդը կատարում է շատ վատ բաներ, այս ոնց է սրանն Ռոման Բաղդասարյանն է, այս մարդը հիմա բաներ անում, ամեն ինչ ասես, նյութեր է իմ մասին գցում, ես թուրքի ծախված եմ, եմ, հիմա ես ձեզի ցույց տամ մի հատ ուրիշ բան, դուք կհասկանաք ով է այդ մարդը։ Չէ, սրանը չէ, սրանը լեսը կետո կանդրադառնամ, մի վարքան ներողություն։ Հիմա նայեք, այսօր այս մարդը կներեք էլ այս նկարի հիմար, էֆիրի մեջ տեղելու, ավելի վատ բան էլ կային, վատ բանը չեմ ցույց տա։ Այս մարդը ինձի թուրք ասել։ Այս Գոմիկա, համասերամոլա, ինչա չգիտեմ, LGBT-ա, բա չեմ ամովալ չի։ Անունը Ռոման, ազգանունը Բաղդասարյան։ Այս մարդը մակորոն, բան, ձետ, մետ, վեկալում, աստե վիդեո էլ կա, բայց այս վիդեոն լրիվ պախապշինայի, ես սույշ չեմ կա, այդ ինչ դուք չեմ։ Դա մեզ, այսօր միևս մի անձնավորություն, որը իր ինստագրամյան էջում ամեն ձևի ինձ ու իմ ընկերներին խնովում է, ամենայն ստոր խոսքերն մեզի ասում է, գրում է իր էջում, ուներ է բարրանը, լիվարկյա։ Այս մարդը, հիմա ժողովուրդ ջան, մի հատ սենց հարց են տալիս, սաղդ նայեք, այս սրա դենքին նայեք, այս սրա դոշի գրածին նայեք, ասենք խելքը գլխին մարդ է, սրա կարդաց, որ կարդաց, սրա նորմալ խելքը գլխին մարդու տեղ կդնես, разрешите конференцию об отмене Карского договора, и я верну все земли Арцах. Ասենք ով էսի կարդա, սրա խելքը գլխին, այս մարդը եկել այստեղ կառավարության դեմը, ես մտածում եմ լավ էս ով է այս մարդը, որ կարա այս քայլանի, քանի որ ես այս ընթացքում ես չեմ պատկերացնում իմ մարդ,
ասենք այս մարտի իր Instagram-յան էջին իմ նկարն է դնում, 19 դնում, որ ես խանգարում եմ գերիների վերադարձին, որից հետո ես իրան զանգ եմ տալի, ինչ պետք է ասում եմ, ինքը հաջորդ օրը նորից նայել ավելի հայտարարած նյութակցում իր էջում Instagram-յան իմ հասցեին։ Սրա անունն էլ Դավիթ Հարությունյան, правозащитник какой-то из России։ Եթե Դավիթ դու այտենց գերի բերող տղա ես, ոնց էլ նայում ես։ Բան չի էր մեզի սպասում։ Ասում եմ ես ձեզ առաջարկեցի, դուք իմ առաջարկը չլսեցիք։ Այսինքն չարձագանքեցինք։ Քո նկարները որ նայում եմ, ես քեզի արձագանքելու բան չունեմ, որտեղ դու դեբիլ ես։ Ես ոնց կարամ քեզի արձագանքեմ, քո գրած այս դեբիլությունները ես լուրջ մարդու կյանքում չեմ կարա դնեմ, որ մի հատ ու դու այդքանից հետո սկսում ես սնդել ԱԱՑ-ի շպիոնել, ֆլանել, ֆստանել, թուրքի շպիոն։ Արա թուրքն էլ ես, ԱԱՑ-ի շպիոնն էլ ես, ինչ կաս դու ես, այ համբալ։ Ասում եմ հենց իմաստը հրապարակ կայնացեմ, արի ինձի պես։ Այդ բան չեմ ասում։ Էրիկա դու ինձի ավել պակաս խոսած, որովհետև հետո չես կարող պատասխանները տաս։ Քեզի պարամո եւ ֆուրով ասում եմ Դավիթ Հարությունյան, նկարն է տեսակ ժողով։ Ասում եմ ես կարամ Արևմտյան Հայաստանի հողերը հետ բերեմ, Արցախը հետ բերեմ։ Եթե մեկը կա որ այդ մարդուն դուրս մարդու տեղ կդնում, իր ցավներ տանում։ Ես էլ ասելու բան չունեմ, ժողովուրդ ջան։ Մնաք բարով, հույսով եմ որ դուք կհասկանա, որ այսօրվա այս ամեն ինչը սա շինծույա, սա դերասանություն է, սա սցենարով գրած, դիշոպի սցենարով գրած ներկայացումը ու իրանք այդ ամեն մեկը իր դերակատարումը կատարում է։ Ես ասում եմ վաղը այսօր ազգային ժողովի դռներն կփակեն, ինչ կուզեն կորոշեն, ինչ կուզեն կքննարկեն, ինչ կուզեն կանեն։ Ու դուք էլ սաղդ այսպես գլուխները տախ սուս ու փուս հնազատ կենթարկվեք իրաց լուբոյ որոշումներին, որտեղ չեք իմանալու ինչ են խոսում։ Մնաք բարով ժողովուրդ։